Սիրելի հայրենակիցներ, ես Կամո Ունանյանս, սպորտային կարատեի տարբեր վարկածներով աշխարհի եւ Եվրոպայի չեմպիոն եմ։ Դեռ 97 թվականից մինչ այսօր բարձր եմ պահել տարբեր երկրներում մեր ազգի պատիվը։ Ուզում եմ անդրադառնալ մի հատ ցավոտ թեմայի, որ հաղթելով տարբեր երկրներում, տարբեր վարկածներով աշխարհի թե Եվրոպայի առաջնություններում, ու ամենակարևորը թուրք եւ ադրբեջանցի մարզիկներին եւ վերադառնալով հայրենիք, կառավարությունը ոչ մի բան չի ձեռնարկել, իսկ ամենակարևորը իմ համար այն է, որ ուշադրություն դարձնեն մեծարեն իմ հաղթանակները, որը որ ամենակարևորն է սպորտսմենների համար։ Նման ինչ որ բան չի եղել, ցավոք սրտի եմ դա ասում, եւ եթե մարդիկ մտածում են, որ ես պետք է իրենց դիմեմ, նոր դրանից հետո այդ ամեն ինչ լինի, չի կարա լինի նման բան։ Երբեք ֆինանսական սպասելիքներ չեմ ունեցել եւ չունեմ, այլ Երագույն նպատակս է, որպեսի սպորտսմենները հաղթելով եւ մեծարելով հա մեր երկիրը վերադառնալով հայրենիք իրենց ուշադրություն դարձնեն, որը որ իմ հանդեպ չի եղել։ Այս դժվար ժամանակներս եւ այդ ամեն ինչից հետո, որը որ կառավարության կողմից զրո ուշադրություն է եղել, ուզում եմ նշեմ, որ շարունակելու եմ հանդես գալ եւ բարձր պահել մեր հայ ազգի պատիվը։ Լավ մնացեք, հաջողություն։